Ողջույն, սիրելիներս։ Այսօր օգոստոսի 17-ն է, լուսնային երկրորդ օրը, որը սկսվում է ժամը 05:39 րոպեից մինչև օգոստոսի 18-ը ժամը 06:56 րոպե։ Օրվա խորհրդանիշն է առատության եղջյուր։ Առասպելության մեջ ասվում է, որ եղջյուրն ուներ կախարդական հատկություն։ Նա առատ խմիչք և ուտելիք է տալիս նրան, ով տիրում էր եղջյուրին, քանի որ եղջյուրը հարստության աղբյուր է։ Օրվա ընթացքում կարող եք ստանալ շատ կարևոր և արժեքավոր տեղեկություններ։ Ուշադիր եղեք այն տեղեկատվության նկատմամբ, որը կստանաք հենց այդ օրը, նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որոշ ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել և դուք կգնահատեք այդ օրը ստացված տեղեկատվությունը։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, բայց դրանք ավելի շատ, ավելորդ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան, և հակառակը, եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին, ինչ-որ բան տալ, օգնել, տիեզերքը կվերադարձնի այն ամբողջովին։ Եթե հանկարծ այսօրը ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամբ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք կարող են չիրականանալ։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ օր է տնորենի մոտ գնալու և որևէ բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի բացահայտումների և գիտական հետազոտությունների համար։ Կարող եք նաև ճամփորդել։ Երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրագործման գործընթացը, ակտիվ ինքնավստահ գործողությունների գիտելիքի, նոր աշխատակիցներ ընդունելու, ֆինանսական գործարքներ ու պայմանագիր կնքելու ժամանակն է։ Մի խոսքով կարելի է հաջողությամբ առևտուրանել, վաճառել և գնել։ Կարող եք նկարել և ստեղծագործել։ Գիտնականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրներ և շատ բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով և իհարկե մի սկսեք դատական ոչ մի գործընթաց։ Այսօր կարող է մի փոքր ագահ լինեք, ոչ ոքի ֆինանս չտաք, բայց ինչպես վերևում նշեցի, ում օգնեք, այն ձեզ ետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի և բարեգործություններ արեք։ Առողջությունը։ Այսօրվա լուսինն ազդում է ինքնազգացողության, տրամադրության և հոգեկանի վրա։ Խուսափեք տրամադրության փոփոխություններից, մի զայրացեք։ Խնդիրներ մի ստեղծեք, որոնք կհանգեցնեն վեճերի։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք հիվանդանաք լուսնային երկրորդ օրը, ապա չպետք է անհանգստանաք։ Հիվանդություններն անցնում են արագ, առանց բարդությունների։ Բայց խորհուրդ չի տրվում գնալ ատամնաբուժի մոտ, վերանշանակեք այցը ավելի լավ օրվա համար։ Իսկ սպորտի համար շատ լավ օր է այսօր։ Ձեր մեջ ուժ գտեք նոր հարաբերություններ զարգացնելու համար։ Ուշադիր նայեք հակառակ սեռին, միգուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտեն ձեր հոգում և սրտում։ Թող սիրո լույսը չմարի ձեր աչքերում։ Թող ձեր ձեռքերը մնան նուրբ և քնքուշ, իսկ միտքը պայծառ։ Փնտրեք և կգտնեք անպայման։ Լուսինը ձեզ կօգնի գտնել ձեր հոգու ընկերոջը, եզակի խորհրդավոր և ցանկալի։ Կազմակերպեք ճանապարհորդություն։ Առատաձեռն եղեք ձեր զուգընկերոջ նկատմամբ և կպարգևատրվեք ուրախությամբ և սիրով։ Այս լուսնային օրը շատ հարմար է զակսավորման և ամուսնությունների համար։ Ընտանիքում կլինի ընկերական և սիրային մթնոլորտ։ Ամուսինները բոլոր հարցերում կհասկանան իրար և ամեն հարցում շատ հեշտ համաձայնության կգան։ Իսկ նրանց համար, ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը, այսօրը շատ բարենպաստ է։ Երեխան արագ կզարգանա և կմեծանա, ի ուրախություն մայրիկների և հայրիկների։ Եթե որոշել եք հղիանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանաք, որ այսօրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկ երեխաների համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերն ու սիրահարները կարող են գնալ ճանապարհորդությունների, թեկուզ ծովով, թեկուզ ցամաքով։ Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանգիստ ապահով կմեծանա և մեծ անհանգստություն չի պատճառի ծնողներին։ Հազվագյուտ դեպքում կարող են ծնվել թշվառներ։ Այս օրը ծնվածի հետ միշտ կարող եք ընդհանուր լեզու գտնել, նա ձեզ միշտ սիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպատճառել։ Նա շատ կուտի, բայց երբեք չի կշտանա, քանի որ անընդհատ մաքրման փուլում է։ Նա կունենա բարեկեցիկ ծերություն և լավ առողջություն։ Այսօրվա երազները սովորաբար մարգարեական են։
ակնարկ են ձեր կյանքի ծրագրերի իրականացման համար։ Երազները սովորաբար դատարկ են, չեն կատարվում, բայց ապագայի համար են լավ։ Կարող եք այցելել գեղեցկության սրահ, մարմնի երիտասարդացման պրոցեդուրաներ, սնուցող դեմքի դիմակների և վերականգնող կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերը կտրելու համար բարենպաստ օր չէ։ Կարող եք սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երեխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բարենպաստ օր է, ովքեր չեն ցանկանում ներկել, գոնե ներկեք մեկ թել։ Նա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական հարցերում։ Դուք այսօր կարող եք կատարել ցանկացած տնային գործ։ Հիանալի է բնակարանում վերանորոգման և ցանկացած շինարարություն սկսելու համար։ Յուղոտ ուտելիքներ չի կարելի այսօր։ Լավ օր է անհատական և կոլեկտիվ աշխատելու համար։ Կարող եք սկսել ցանկացած բիզնես և նախագիծ։ Եթե ցանկանում եք վերապատրաստվել, ապա բարենպաստ օր է, նաև և ուսման և ցանկացած դասընթացների համար կրկին բարենպաստ է։ Գործողումները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտ կբերեն։ Այսօրը կնքված պայմանագրերը կարող են շահավետ լինել, բայց գործնականում դրանք կնքելը շատ դժվար է, քանի որ երկու կողմն էլ կփորձեն վերմակը քաշել իրենց կողմ։ Եվ պայմանագրի ստորագրումը արդյունքում կտեղափոխվի մեկ այլ օր։ Քարերն են այսօրվա՝ ժեմչուկը, օպալը և սելենիտը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։